Եթե պարզվել է, որ ձեր ամուսինն արդեն իսկ գրանցված ամուսնության մեջ է եղել այլ անձի հետ, ապա ձեր ամուսնությունը համարվում է իրավաբանորեն անվավեր։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի համաձայն, եթե ամուսնության պահին անձը գտնվում էր այլ գրանցված ամուսնության մեջ, ապա նոր ամուսնությունը ենթակա է անվավեր ճանաչման դատարանի կողմից։ Դուք իրավունք ունեք դիմելու դատարան, պահանջելով ամուսնության անվավեր ճանաչում։ Դիմումում պետք է նշել, որ ամուսնության գրանցման պահին ամուսինը արդեն եղել է այլ ամուսնության մեջ, կցել համապատասխան ապացույցներ, օրինակ՝ նրա նախորդ ամուսնության գրանցման վկայականը կամ համապատասխան տեղեկանք։ Դատարանը, հաստատելով այդ հանգամանքը, կճանաչի ձեր ամուսնությունը անվավեր, սկսած գրանցման օրվանից։ Սա նշանակում է, որ ձեր ամուսնությունն իրավական հետևանքներ չի առաջացնում, ինչպես օրինական ամուսնությունը, սակայն որոշ հարցեր, օրինակ՝ երեխաների ծննդյան իրավական կարգավիճակը կամ համատեղ սեփականության ճշտումը, կարող են լուծվել առանձին կարգով։ Այսպիսով, այո, դուք կարող եք իրավասու եք պահանջել ձեր ամուսնության չեղարկում, դիմելով դատարան ամուսնության անվավեր ճանաչման հայցով։